առաջինը դատավորների համար թույլատրելի համարվող նվերի, բացառության մերձավոր ազգային ստացված նվերների դրամական արժեքը իջեցվել է 100 000 ՀՀ դրամից 100 000 ՀՀ դրամից 60 000 դրամի, իսկ օրացության տարվա համար սահմանված 400 000 դրամից 240 000-ի։ Երկրորդ, դատավորների թեկնածուների հավակնորդների ցուցակում ընդգրկվելու համար անհրաժեշտ երկու օտար լեզուների իմացության պահանջը փոխանվել է մեկ լեզվի իմացության պահանջով, եթե այդ լեզուն ռուսերենը չէ, իսկ եթե այդ լեզուն ռուսերենն է, ապա հավակնորդը պարտավորվում է միջև արդարադրության ակադեմիայի ամուսնության հավարտը, ներողություն եմ խնդրում, ներկայացնել այլ լեզվի իմացության վերաբերյալ համապատասխան ապացույցը, հակառակ դեպքում նա չի ներառվում դատավորների թեկնածուների ցուցակում։ Երրորդը, Վճռաբեկ դատարանի պալատի նախագահի համար սահմանված գործերի պաշտպան 35% նվազեցումները փոխանվել են 50%-ով։ Չորրորդը, մանրամասնեցվել և հստակեցվել են ընդհանուր ժողովի հանձնաժողովների ձևավորման, անդամների լիազորությունների դադարման և դադարեցման կարգը։ Համապատասխան փոփոխություններ են կատարվել նախագծում։ Հինգերորդ, սահմանվել է, որ դատավորների թեկնածուների հավակնորդների, դատավորների թեկնածուների, ներառյալ առաջխաղացման ենթակա թեկնածուների ցուցակները կազմելու և հաստատելու, նշանակման ենթակա դատավորների թեկնածուներին հանրապետության նախագահին առաջարկելու դեպքերում, արձակագին դատական խորհրդի որոշումներն ընդունվում են խորհրդակցական սենյակում բաց քվեարկությամբ։ Վեցերորդ, կարգապահական վարորդի շրջանակներում առաքվող փաստաթղթերը թղթային եղանակով ուղարկելու անհրաժեշտության դեպքում ամրագրվել է դրանք էլեկտրոնային եղանակով ուղարկելու հնարավորությունը։ Յոթերորդ, անցումային դրույթներում սահմանվել է էթիկայի և կարգապահական հարցերի հանձնաժողովի առաջին կազմի ձևավորման ռոտացիոն կարգ։ Ութերորդ, հստակեցվել են մրցութային խորհրդի կողմից հարցազրույցի իրականացման կարգավորումները։ 9-րդ. Կենտրոնական բանկի առաջարկով փոփոխվել է նախագծի 9-րդ հոդվածի 3-րդ մասը, այն է կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից բանկային գաղտնիք կազմող տեղեկատվության վերաբերյալ դրույթը։ Ըստ այդմ սահմանվել է, որ հայտարարագրերի վերլուծության ընթացքում հանձնաժողովն իրավասու է բանկերին ուղղված հարցման միջոցով պահանջել և ստանալ հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձանց բանկային պահատուփերի առկայության, հաշիվների առկայության, հաշվի մնացորդի, հայտարարագրման ենթակա գործարքի վերաբերյալ տեղեկություն, սրա մասով նաև կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովներ առաջարկ ներկայացրել, ինչպես նաև պահանջող ժամանակահատվածում հաշվի համախառն մուտքի և համախառն ելքի վերաբերյալ ամփոփ տեղեկատվություն հարցման մեջ նշելով անձի տվյալները, վերաբերելի ժամանակահատվածը կամ ամսաթիվը։ 10-րդ. Բացի գործող անձանց շրջանակից իրավիճակային հայտարարագիր ներկայացնելու հնարավոր սուբյեկտային կազմում ներառվել են նաև հանրային ծառայության մասին օրենքի իմաստով հայտարարության հետ մերձավոր ազգակցությամբ կամ խնամիությամբ կապված անձինք։ Ըստ այդմ նաև ընտանիքի կազմի ընդլայնման գաղափարից այս փուլում հրաժարվել ենք։ 11-րդ. Կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի առաջարկով լրամշակվել է բարեվարկության վերաբերյալ ուսումնասիրությանն առաջվող հոդվածը, մասնավորապես սահմանվել են բարեվարկության վերաբերյալ հարցաթերթիկում լրացման ենթակա ուղենիշային տվյալները, թեկնածուի և վերջինիս ընտանիքի անդամների գույքային դրության, գույքի և եկամտի, թեկնածուի կրթության, աշխատանքային գործունեության, քրեական, վարչական կամ կարգապահական պատասխանատվության ենթարկված լինելու, հանրային ծառայության մասին օրենքի իմաստով հանրային պաշտոն զբաղեցնող անձանց հետ մերձավոր ազգակցությամբ և խնամիությամբ կապված լինելու վերաբերյալ տեղեկություններ։ Նախատեսվել է, որ բարեվարկության վերաբերյալ հացաթերթիկի ձևանմուշը, ինչպես նաև բարեվարկության ուսումնասիրության գործընթացի մանրամասները սահմանում է հանձնաժողովը, իսկ ուսումնասիրության ժամկետները սահմանվում են ոլորտային օրենքներով։ Բարեվարկության ուսումնասիրության գործընթացում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովն իրավասու է պետական կամ տեղական ինքնակառավարման մարմնից, պետական կազմակերպություններից կամ դրանց պաշտոնատար անձանցից այլ անձանցից պահանջելու և ստանալու ներառյալ էլեկտրոնային հարցման եղանակով հանձնաժողովն քննարկվող հարցին առնչվող անձանց վերաբերյալ տեղեկություններ։ 12-րդ փոփոխությունը։ Բարեվարկության վերաբերյալ ուսումնասիրության համատեքստում հարկ է նշել, որ դատական օրենսգիր և ազգային ժողովի կանոնակարգ սահմանադրական օրենքների նախագծերում նախատեսվել են համապատասխանաբար դատավորների հավակնորդների, բարձրագույն դատական խորհրդի անդամների և սահմանադրական դատարանի դատավորների թեկնածուների ընտրության գործընթացում կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի կողմից բարեվարկության ստուգման և դրա արդյունքում խորհրդատվական եզրակայություն տրամադրելու վերաբերյալ դրույթներ։ 13-րդ. Հաշվի առնելով Գրեկոյի 4 փուլի առաջարկությունները հանրային պաշտոն զբաղեցնող անձանց և հանրային ծառայողների կողմից ստացված թույլատրելի նվերների շեմը 75 000 դրամի փոխարեն սահմանվել է 60 000 դրամ,
14-րդ կոռուպցիայի կանխարգելման հանձնաժողովի առաջարկությամբ սահմանվել է, որ իրավիճակային հայտարարագրի ձևը սահմանում է հանձնաժողովը։ Ընդ որում, հանձնաժողովի առաջարկությամբ իհարկե օրենսդրական որոշակի կարգավորումներ ներկայացված պահանջներին կան։ Հանձնաժողովի առաջարկությամբ մի քանի փոփոխություն ևս ներառվել է նախագծում ուղղված հայտարարագրերի ինստիտուտի վերաբերյալ օրենքում առկա տեխնիկական բացերի շտկմանը։ 15-րդ նախագծից հանվել են հայտարարտուի ընտանիքի կազման ընդլայնման առնչվող կարգավորումները այն հիմնավորմամբ, որ հիմնավոր կասկածի դեպքում հնարավոր լինի մերձավոր ազգակցությամբ և խնամիության կապված անձանցից պահանջել իրավիճակային հայտարարագիր։ 16-րդ հաշվի առնելով այն հանգամանքը, որ հայտարարագրման էլեկտրոնային հարթակի մշակման աշխատանքները վերջնականացման փուլում են, իսկ տարեկան հայտարարագիր պետք է ներկայացվի մինչև յուրաքանչյուր տարվա մարտի 31-ը, հայտարարտուներին ողջամիտ ժամկետ տրամադրելու տեսանկյունից նախագծով հայտարարագիր ներկայացնելու ժամկետ նախատեսված է մայիսի 31-ը։ Այսինքն սա այն բոլոր փոփոխություններն էին, որոնք մեր կողմից են նախաձեռնվել։